Ռուսաստանից սպես սերմացուր կյանքում չենք կարող վերել, հա։ Սերմացուն ստացել են հացահատիկի նոր սորտերից, որոնք փորձարկվել են Armenian Technology հիմնադրամի դաշտում։ Այն գտնվում է Արմավիրի մարզում, բայց փորձարկմանը ներգրավել են նաև բարձրադիր գոտիների ցանքատարածությունները։ Թե ցածրադիր, թե բարձրադիր վայրերում փորձարկվող բոլոր սորտերը սպասվածից առավել արդյունք են ապահովել։ Համ բերքատվությունն է բարձր, համ իրա որակը։ Դու շատ լավ է, Շիրակի դաշտավայր, Արարատյան դաշտավայր, ցորենը կուտա 10-ից 11 տոննա, բայց մեր մոտ տվել է 8, դե Շիրակի դաշտավայրը մեկը ռիսկային է, էլի բնությունը այդպես չէ, որ բարձր բերքա։ Կոնկրետ այս սորտերից Արթազարը տվել է միջին հաշվով 9 տոննա բերք։ Մասի շրջանի Մխիթարյան Միշայի դաշտում 7 հեկտարից միջին բերքը կազմել է 9 տոննա։ Հայաստանի համար բավականին բարձր ցուցանիշ է, մեր պարտացման, մեր հողերի պայմաններում դա բարձր ցուցանիշ է համարվում։ Փորձարկումների սիրահար Գագիկ Մկրտչյանը նոր սորտերը կոչել է հացահատիկի արտադրության մեջ ներդրում ունեցած գյուղատնտեսների անուններով։ Արտազար, Լեգարոն, Վարտերսին բոլորը բերքատու եւ Հայաստանի բնակլիմայական պայմաններին հարմարված եւ ամենակարևորը զերծ գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմներից։ 7 սորտը, որից 6 սորտը ցորենա եւ մեկը գարի։ Դա մաքուր սելեկցիայով ստացված սորտեր է։ Ոչ մի բան չկա, գմո չի, մշակման չի ենթարկվել։ Եթե գմո է, գմոն տարբեր բույսերի տարբեր այն իր օգտակար հատկությունները որ կա, դնում է սրա մեջ որպես հիմք։ Եվ սա արդեն աճում է այդ հիմքով։ Սա չի արված, տենց վերամշակում չի ենթարկված։ Նոր սորտերն էականորեն տարբերվում են ավանդականներից։ Առատաշենի արտերում ցորենի հասկերը փքուն տեսքով եւ խոշոր հատիկներով են։ Բուսաբուծության փորձագետը վստահ է, նման որակը մեծ պահանջարկ կունենա տեղի արտադրողների շրջանում։ Պետության կողմից այսօր խնդիր է դրվում բարձրացնել հատկապես ռազմավարական նշանակություն ունեցող մթերքների ինքնաբավության մակարդակը։ Ցավոք արտադրողականությունը ցածր է մեր երկրում, մեր միջին բերքատվությունը աշնանացան ցորենի 23, 24, 25 ցենտների միջակայքում է տատանվում, իսկ այսպիսի դաշտեր, այս դաշտը հիմա առնվազն 60 ցենտներ բերք կարող է ապահովել։ Հացի արտադրության համար ինքը շատ լավ ցորեն է։ Նոր սորտերը հավաստագիր ստանալու համար դեռևս 2 տարի առաջ են ներկայացել գյուղատնտեսական հետազոտությունների հավաստագրման կենտրոն։ Մասնագետները պարբերաբար եղել են արտերում, ուշադրության կենտրոնում պահել ցանքսից մինչև բերքահավաք ընթացքը, նաև փորձել են հասկանալ ինչպես են հացահատիկի նոր սորտերը հարմարվում բնակլիմայական պայմաններին։ Երկրորդ տարին է, որ սորտափորձարկման գործընթացը անցկացվում այս սորտի համար, ստուգում են նրա միատարրության, կայունության եւ տարբերակիչ առանձնահատկությունը, որի հիման վրա արդեն համապատասխանելով կոնկրետ այս դեպքում այս սորտերը համապատասխանում են նորմատիվային բոլոր չափանիշներին։ Մասնագետները չեն բացառում, որ մինչև տարեվերջ հացահատիկի 7 սորտերը կգրանցվեն եւ կներդրվեն արտադրության մեջ։ Դրանց մշակությունը հնարավոր կլինի բնակլիմայական տարբեր գոտիներում։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։